եմ ասել հավերժ եւ հարատեւ խաղաղություն, բայց այն, որ հիմա առկա է փաստացի խաղաղություն, դա փաստ է, եւ մեր յուրաքանչյուրը մեզանից պիտի նպաստի այդ խաղաղության գործընթացին մեր վարքագծով, մեր կամքով, մեր քվեարկությամբ, հասարակության վրա մեր ճիշտ ուղղորդող ազդեցությամբ։ Եթե մենք պաշտպանում ենք մեր երկրի անկախ պետականությունը, ժողովրդավարությունը, մենք նաև նպաստում ենք ժողովրդավարական աշխարհի հետ մեր համագործակցությանը եւ նաև խաղաղությանը։ Եվ մենք տեսանք անընդհատ տարիներ շարունակ տարբեր կոմբինացիաներով հոգևորական գործարարներ տարբեր վայրերից գալիս են համացումներ եւ բոլորի նպատակը ինչն է՝ երկիրը ենթարկել ցնցումների, ստեղծել ցնցումներ, անկայունություն, եւ որը բարեբախտաբար չստացվեց, քանի որ մենք ունեինք մի հասարակություն, եւ ես խոնարհվում եմ այդ հասարակության յուրաքանչյուր անդամի առջեւ, ովքեր մեր անկախ պետականության եւ ինքնիշխանության գաղափարները կրելով, փայփայելով, իրենց ուսերին կրում են այդ ծանր բեռը։ Եւ մեծ գործ է այսօր այս մեր հասարակության այդ առաքելությունը։ Եւ նաեւ ուզում եմ արժանին հատուցել բոլոր այն քաղաքական, կուսակցական գործիչներին, վերլուծաբաններին, ովքեր ճիշտ մատնանշում են ճիշտ գաղափարախոսությունը։